Ռեգոմեշը, այսինքն իմ անվան production-ը, Սիրուշո production-ը, մտել է Հայաստանի Հանրապետության 1000 խոշոր հարկատուների ցանկի մեջ։ Դե, հա, մի կողմից սա նշանակում է, որ այդքան շատ հարկ ենք վճարել։ Ռեգոմեշը մտել է 1000 խոշոր հարկատուների մեջ։ Ոչ, շոկեցի։ Ու вообще փորով ձաձանել չենք։ Չնայած դու մեր կա։ Մինչև փոր Բալիկներ չունեցա, կրող, չմտան։ բալիկներ կրող ձաձանել։ Կոտրում ենք կարծրատիպերը։ Ու այսքանով։ Հա, ու այսքան, ու մեր երեխեքով։ Ու այն պետության օրոք, որը որ ջանք չի խնայում, որպեսզի հնարավորինս շատ խնդիրներ ունենամ ես եւ ընտանիքս այս երկրում։ Շատ ավելի երևի հատկանշական է, որ հենց այդ պետության օրոք եմ դառնում խոշոր հարկատու։ Եվ ոչ մեկ չի պատկերացնում ինչ դժվարությունով ենք անցել, ինչ օրեր ենք ունեցել։ Շատ-շատ դժվար։ Լուրջ ես ասում։ Լուրջ։ Ում ենք։ Չէ, ուզում եմ ասեմ մեր փոքր, բայց молодец, մեր բուջուր staff-ով։ Women empowerment է։ Լուրջ, Սիրուշո։ Հա։ Գիտեի, որ 1000-ի մեջ ենք։ Չէ, 1000-ի մեջ չգիտեի, բայց Հա։ խոշոր հարկատուների մեջ ենք, գիտեմ։ Որովհետև եթե հաշվի առնենք այն փաստը, որ 4 հատ ապրանքից դառել է 300 տեսակ, SKU-ները չհաշված, ու որ հաշվենք տարին տարվա վրա քանի տոկոս աճով ենք մեծացել, հա, այդ ձևով տրամաբանական է։ Ասեցի Սիրուշո, ինձ թվում է մենք ոնց որ այդ պիկի վրա ենք, ասեց մենք դաժե չենք հասել այդտեղ։ Երեխեք, իրոք ոչ մեկ չի հավատում, Ինչին։ որ մենք սենց այս հաջողության սենց մինիմալ ներդրումով ենք հասել, որով ես դա հաստատ վստահեցնում եմ, էլի ես ականատես եմ։ Հա, մոտեցումն էլ, որ պրիբիլը եկավ միանգամից չվերցնել, էլի, Հա, այն ներդնել, որ Հա, չէ, բրավո, Սիրուշո, քեզ, իսկապես։